Հոգսաշատ Գյումրին միշտ եղել է Գյումրուց ընտրված պատգամավոր Մարտուն Գրիգորյանի ուշադրության կենտրոնում։ Քաղաքի հոգսերն ու խնդիրները միայն խորհրդարանի ամբիոնից հնչեցնելը բավարար չեն եղել պատգամավորի համար։ Դրանց լուծման ողջամիտ ուղիներ միշտ փնտրվել եւ առաջարկվել են նրա կողմից։ Այսօր պատգամավորն ու իր թիմը հանդես են գալիս առավել գործնական քայլերով։ Գյումրու խնդիրները բոլոր գյումրեցիներինն է, ուստի պետք է համախմբվել ու միասնական աշխատանքով քաղաքը կառուցել։ Այդ մասին ազգային ժողովի պատգամավորը խոսեց իր իսկ կողմից հիմնադրված հանուն Գյումրու եւ գյումրեցիների զարգացման հասարակական կազմակերպության Անդրանիկ Նիստին։ Մեր կազմակերպությունը աշխատում է հանուն գաղապարի ոչ ընդդեմ, մենք ոչ մեկին ընդդեմ չենք աշխատում, ոչ մի կառույցի, մենք աշխատում ենք հանուն Գյումրու, հանուն գյումրեցիների։ Սա միանշանակ է, այսօր ես լրագրողներին եմ ասել, որ մեր կառույցի մեջ ընդդեմ հասկացողություն չտեսնել, ընդդեմ տեղական ինքնակառավարման մարմինների կամ չգիտեմ կուսակցությունների, այլ հանուն Գյումրու և գյումրեցիների ենք աշխատելու։ Որի առաքելությունը որոշակի ծրագրերի իրագործման Գյումրիում այսօր առկա խնդիրների նվազմանը, գյումրեցիների, հայաստանցիների և Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների համար երբեմնի մեծ ճանաչում ունեցող քաղաքի գրավչությունը վերականգնելուն, Գյումրին կրկին ապրելու և արարելու ցանկալի բնակավայր դարձնելուն հասնելն է։ Հասարակական կազմակերպության խորհուրդը բավականին ներկայանալի է։ Գյումրու շենացման գաղափարի շուրջ համախմբվել են շինարարներ, մտավորականներ, արվեստագետներ, մանկավարժներ եւ այլոք։ ԿԵ-ի գործունեության մեջ չառանձնացվի ինչ-որ, ասենք, ոլորտ։ Պետք չի առանձնացնել, որովհետեւ մենք գյումրեցի ենք ու մեր Գյումրիի խնդիրները բոլորս գիտենք շատ բազմաբնույթ են ու շատ տարբեր։ Մեր սուրբ պարտքը պետք է լինի, որ զարգացման ծրագրերի մեջ հիմնականում շեշտը դնենք նյութական արժեքների վրա։ Օրինակ, նախագահի ասացի մեջ երկրորդական փողոցների սա զարգացման ծրագիր է իրենից ներկայացնում ու սա նյութական արժեք է, նյութական արժեքների մեջ է մտնում, այսինքն մենք ինչ-որ մի բան թողնում ենք քաղաքին, սա նյութական արժեք է։ Առաջին իսկին կազմակերպության նախագահը խոսեց մոտ ապագայի ծրագրերի մասին, որոնք հավանության արժանացան խորհրդի կողմից։ Մեր կողմից առաջնահերթ համարվում է երկրորդական փողոցները և մենք փորձելու ենք միջոցներ գտնել, հնարավորություններ փնտրել, ստեղծել, որպեսզի կարողանանք երկրորդական փողոցների հետ կապված հնարավորինս ինչ-որ բաներ անելու, վերանորոգելու։ Դուք շատերդ երևի հիշում եք իմ 2008 թվականի քաղաքապետի ընտրությունների նախընտրական իմ ծրագիրը, որտեղ քաղաքաշինության բաժնում հստակ շեշտադրված էր երկրորդական փողոցների հարցը, ինչպես ենք մենք պատկերացնում։ Իմ այդ մոտեցումները չի փոխվել և ես առաջարկում եմ, որպեսզի ընդանուր ես քննարկման մեջ առանձնացնենք երկրորդական փողոցների հարցը, օգտվելով առիթից այսօր նիստն է, նաև ես հարցը առանձին քննարկման առիթ դարձնենք, առարկա դարձնենք։ Երկրորդական փողոցները հրաժարվել ասֆալտապատումից և փոխարենը առաջարկում ենք սալապատման տարբերակը։ Մենք այս ամեն ինչը անում ենք օգնելու, աջակցելու լրացուցիչ կողքից, իշքան հնարավորություն մենք ունենք, եթե կարողանանք, քանի փողոց էլ կարողանանք մեր աշխատանքների արդյունքում վերանորոգենք, վերականգնենք մեր գյումրեցիների, մեր քաղաքի համար։ Հանուն Գյումրու և գյումրեցիների զարգացման հասարակական կազմակերպությունն առաջիկայում հանդես կգա առավել մանրամասն և իրատեսական ծրագրով, որը կիրականանա յուրաքանչյուր գյումրեցու, հայաստանցու և Սփյուռքի մեր հայրենակիցների համընդհանուր ջանքերով։